Ուրեմն առողջապահության նախարարը ես զարմանում եմ, չէի մա ոչ թե միայն ոչ է ապրում, այլ ոնց է քնում ընդհանրապես։ Այս առողջապահության նախարարն է, որը պատասխանատու է այն պատկերի համար, որը մենք տեսանք, այն պատկերի համար, որը մենք տեսանք ամիսներ առաջ, երբ հայրենիքի համար նահատակվածների մասունքները պահվում էին այն պայմաններում, որտեղ պահվում էին։ Այդ նախարարը ամեն անգամ ոչ միայն որևէ բան ասելուց առաջ, աչքերը ամեն անգամ թարթելուց առաջ այդ պատկերը պիտի իր դեմը գա, ու ես կարծում եմ այդ դեպքում, օրինակ, ես հրաժարվեի ոչ միայն որևէ պաշտոն զբաղեցնելուց, այլ ընդհանրապես որևէ բանի մասին կարծիք հայտնելուց, ուր մնաց թե առողջապահության նախարար լինելով ոստիկանության շնորհակալություն հայտնեի մարդկանց այդպիսի վիրավորումներ պատճառելու համար։ Իրեն խորհուրդ եմ տալիս գնալ հիվանդանոցներ, այդ մարդկանց առջև ծնկաչոք ներողություն խնդրել այդպիսի վնասներ պատճառելու համար, չնայած եթե խիղճ ունենար, արդեն ինքը այդ պաշտոնում չի լինել։ Եվ մի խորհուրդ էլ իրականում, երբ իրենց այդ տեքստերը տալիս են, հորդորում եմ անպայման, որ կցեն պահպանման ծառայություն էլ, ոնց որ անում են իրենց թիմակիցների մի քանիսին, որովհետև գիտեք, մի քիչ արդար չի ստացվում։ Ձեր ղեկավարում դուք այդպես պաշտպանում եք, ինքը հազարավոր ոստիկաններով պաշտպանված է, դուք էլ տենց անպաշտպան Երևանի փողոցներով ու հրապարակներով քայլում եք, կարող է ուղղակի նույն այդ այդպիսի վիճակում եք պայել, մարդկանց հարազատների նյարդերը ուղղակի չդիմանան ձեր դեմքը հերթական անգամ տեսնելուց։ Իմացանյան, մեկ հարցը, այնուհանդերձ, ինչպես 2018-ին էր Նիկոլ Փաշինյանը այսպես կազմալուծում, բազմաթիվ անգամ հայտարարել ենք, այդ շենքերի մեջ, որը մեզ այդքան դրթում են մի որոշ շրջանակ գրավելու, չկա այնտեղ իշխանություն։ Շենք այս մարդիկ, հատկապես այս մարդկանց դեպքում, շենք գրավելով չի, որ դու իշխանափոխության ես գալու։ Ինչու են իրենք իրարում այս պարագայում հատուկ միջոցներ։ Ընդդիմությունը ունի մարտավարություն, որով առաջնորդվում է, եւ որի արդյունքները ճիշտ ասած իրականում պարզ են բոլոր այն մարդկանց համար, ովքեր ուզում են տեսնել, որտեղ եթե ուզում են արդյունքը տեսնել, պիտի տեսնենք մի ամսվա կտրվածքով, ինչ իրավիճակ ունեինք մի ամիս առաջ, ինչ ունեինք իրավիճակ, երբ գալիս էր մարդը ազգային ժողովի դահլիճ եւ իրեն թույլ էր տալի արտահայտություններ, որոնք որևէ կերպ, որևէ երկրի ղեկավար ադեկվատ չի կարող իրեն թույլ տալ, եւ դրան հակազդեցություն չէր առաջանում, որովհետեւ այդ վիճակում չէինք։ Ունեինք իրավիճակ, երբ գալիս էր խորհրդարան եւ ասում էր, որ Արցախի հարցում նշաձողը պետք է իջեցնենք, եւ դրան էլ հակազդեցություն չկար, հիմա ունենք իրավիճակ, երբ երկիրը ալեկոծում է եւ իրենք հպարտանում են նրանով, որ հազարավոր ոստիկաններով կարողացել են Սարյան փողոց գնալ։ Շատ պարզ է, ինչու են կիրառում որևէ միջոց, ինչու է ոստիկանական այսքան շղթա լինում, երբ 10 երիտասարդ է լինում, եւ ընդհանրապես ինչու իրենց գործողությունները ինչով են պայմանավորված։ Պայմանավորված են կենթանական վախով։ Իրենք կանգնած են վախով, կենթանական, որտեղ իրենք կանգնած են իրենց ունեցած ամենաարժեքավոր բանը կորցնելու արչեւ։ Իրենք այսպես չեն պաշտպանել հայրենիքը, երբ հայրենիքը վտանգի արչեւ էր, երբ ամեն օր կորցնում էին հայրենիքի մի հատված, իրենք որևէ միջևերջ միջոցները չեն կիրառել, բայց իշխանությունը պահպանելու համար բոլոր միջոցները կիրառելու են։ Հետևաբար ինչով է պատրաստված հատուկ միջոցների կիրառումը, այս ոստիկանական այսպիսի շարքերի արկայությունը, իրենց դեմքի արտահայտությունները, հիմարագույն հայտարարությունները իշխանությունը կորցնելու վախով, որտեղ այս աշխարհում իրենց ունեցած ամենաթան, եթե կուզեք միակ բանը, իշխանությունն է։ Այս մարդիկ իրենց սեփական շորը հագուստ ուզես չեն տա, հայրենիքը ուզում ես տալիս են մենակ այդ իշխանությունը պահպանելու համար, որովհետև ավելի թանկ բան չեն ունեցել։ Արդյոք նաև այս անգամ